պահանջում ենք մեր աշխատավարձ, ուրիշ ոչինչ չենք պահանջում։ Մեր աշխատած օրերը։ Ինձ անձամբ համոզում եմ, ամեն մեկի մինիմում $1000 չափ, հա, 1500-ից սկսում ամեն մեկին։ Այդ ամենաքիչը։ Դա ամենայն Golden Palace 7։ Ամենաքիչը 1000-ից սկսած ու միջև էլ չեմ ասում բարձր պաշտոնի աշխատողներին։ 1000 կապ չունի, նայած պաշտոնին։ Իսկ այնտեղ ուր ունենող հերով է ձեզ խոսքը տվել, որ գումարները կվճարեն փետրվարի 1-ին կոնկրետ։ Սեվանի խաղացան։ Golden Palace-ը աշխատում էր աղթամար, հյուրանոցում։ Իսկ բոլորին գիտեն, թե ում է աղթամար։ Հյուրանոցում է պատկանում, հիմնադիրը ինքն է հանդիսանում, աշխատել ենք Բաբան Արտուրի տնօրինության տակ։ Այո, իսկ կոնկրետ Լևոն Սարգսյանի խոսքում եք լսել եք։ Ոչ, չէ։ Մենք կներեք, այդ դասակարգին չենք պատկանում երևի, որ ինքը մեզ հետ խոսա։ Մեզ այդ բախտը չվիճակվեց։ Մեզ այդ խոսնակը, որի միջոցով մեզ այդ բանակցություններ էր վարում, ինքը անձամբ չէր խոսում։ Կար Բաբայան Արտուր, որ իր խոսնակներ, իր ձայներ ներկայացնում։ Ինքը Լևոն Սարգսյանի խոսքերը փոխանցում էին։ Փոխանցում էր մեզ, այսինքն ինչ որոշում կայացնում էին։ Փոխանցում, բայց փաստայինն է, որ մեզ ասցին փետրվարի 1-ին, ասաց արդեն գոլեգաս, լավ տղու խոսք ենք տալիս, որ փողերը լինելու է։ Զավատոյի խոսք ենք տալիս։ Մենք լավ տղու քայլը արեցինք, սպասեցինք մինչև փետրվարի 1-ը, բայց այլ սպասելու հաստատ տեղ չկա ընդհանրապես։ 80000-ով նոր տարի, 80000-ով կոմունալ, 80000-ով երեկամս ապրում ենք ու այդպես։ Բացման օրից մինչև փակման օրը։ 2014 թվականի ապրիլի 26-ից։ Ինչո՞ւ են փակվելա, որովհետև այնտեղ ինչ-որ էսի բան չկա, արդեն կարանք ասենք, այդպես բան։ Արաբի խնդիրը չի։ Բացարձակ Շեյխի հետ ընդհանրապես կապ չունի, եթե մենք հունիս ամսվանից նորմալ աշխատավարձ չենք ստացել։ Ընդհանրապես արդեն 2 ամիս ենք նորմալ աշխատավարձ ստացել, դրանից հետո արդեն կամաց $100, $200, մենք այդքան իրանց դրության մեջ մտնելով աշխատել ենք, սեպտեմբերը ընդհանրապես են սառեցրել, ինչ կապ ունի դեկտեմբերի եկած Արաբ Շեյխը։ Ինչ կապ ունի մի վարկ երեթ ամեն ինչը մեծահարուստի պարզաբանումը մեկընդ միշտ պարզաբանենք ուրեմն արա մեծահարուստ եկել է խաղացել է չի կրել ոչ մի կոպեկ այն հաղորդումը վերցրելա ուրիշ ոչ մի բան ինքը ավելորդ չի կրել ըտեն զբան գոյություն չունի ինքը ամենը ծիծաղել է գումարով էլ չի խաղացել ինքը քարտով է խաղացել իր քարտին էլ վերադարձվել է իր գումարը ու ոչ մի գումար ավելորդ կասայից չի գնացել արաբին կարել տենց բան գոյություն չունի այս գործելակերպը առաջ ի հայտ եկա ոնց որ մենք արդեն հասկացան կոնկրետ ես սեպտեմբեր ամսից որ ուշացումներ եղել են բարբերաբար բայց ոչ այս տիպի հետո սեպտեմբերից հետո մինչև հոկտեմբեր ամիսը ինչ որ ամեն օր ինչ որ քաշքշուկներ սենց աշխատանքային որ գումար չկա այս կոմենկոմ հիմնականում սկսվել է սեպտեմբերից սեպտեմբերի աշխատարձը բոլորին չեն տվել եղել են մարդիկ որ թողել գնացել են արտասահմանցիները մնացած մասը արդեն ոնց որ գերի ընկած վիճակով որովհետև դու ունես ինչ որ գումար որ քեզ պարտքեն բայց եթե դու գործի չգաս կարող է զրկվես այդ գումարից այս ձև մտածելով աշխատել ենք միջև տարվա վերջ կոնկրետ ես միջև նոյեմբերի կեսերը հասկանալով որ արդեն շանսերս քչացել են որ գումար ստանա միջև այդ ժամանակ կոնկրետ հիմա 42 հոգի է գրանցված որ իրան աշխատավարձ են պարտք կան մարդիկ որ ստեղ չեն կան մարդիկ որ ինչ-ինչ պատճառներով չեն կարացե գան ընդհանուր գումարը դեռ չեմ հաշվարկել ստեղ իմոտ դոլարով է նշված ասեմ որ կան մարդիկ օրինակ $8000 իրան աշխատավարձ են պատ կամ $4000 ընդհանուր առմամբ ասենք մոտավոր հաշվարկներով մեծ թիվ ալնում մի 80000-ի կարգի սենց $80000 էդի մինիմում ասում որովհետև շատ մարդիկ են շատ աշխատող շատերը թողել գնացել են но на славян пригласили с украины работать с мая месяца Ну, оплачивали все как положено, договорились, да, оплачивали частичное жилье, перелет оплатили сюда. Ну, как бы 3 месяца нормально все, оплата шла. С сентября месяца нам задерживают зарплату все. Соответственно, нам никакие дотации не платят частично на жилье здесь оплачивать. И обратно билеты нам не покупают, мы отсюда улететь просто не можем.